տեսակների համաձայն է, որ ադրբեջանի հարձակումը որևէ մարդկային բարոյական բացատրություն չի կարող ունենալ։ Երբ որ ամբողջ աշխարհը ամեն մարդ հիվանդ է, մարդիկ որոշում են ինչ-որ ավանտյուրայի գնալ։ Ինձ համար մեկը, որ փորձառություն ունի և երկար տարիներ հետևում է և Ադրբեջանին, և Թուրքիային, և նաև եվրոպական, ռուսական քաղաքականությանը, անհանգստացնող մի քանի գործոններ կան իհարկե։ Նախ բարոյականության սահմանը, որ իրենք անցան կորոնավիրուսի պայմաններում այսպեսի ավանտյուրայի գնալը։ Երկրորդը այն քարոշչական մեխանիզմը, որ դրվել է, ճանապարհ է ընկել, և այդտեղ Ադրբեջանը, հավանաբար Թուրքիայի հետ միասին, նաև հսկայական գումարներ է ծախսում, որպեսզի աշխարհին համոզի, որ Հայաստանը ագրեսոր է։ Եվ ընդ որում ագրեսոր ոչ թե ընդհանրապես հարձակվել է, ագրեսոր է Հայաստանը, այլ շատ կոնկրետ թիրախային և թիրախ դնելով միջազգային էներգետիկ կառույցներ, որը իհարկե աբսուրդ է։ Հայաստանը, եթե ագրեսոր լիներ, իր ագրեսիվ վերաբերմունքը ցույց կտար, երբ որ նոր սկսում էին այդ կովակները կառուցել, այլ ոչ թե կսպասեր 20 տարի, և ընդհանրապես որևէ նույնիսկ ակնարկ չկար Հայաստանից, և չէլ երբևէ եղել որևէ Հայաստանի կառավարության կողմից, և չէլ կարող լինել, որտեղ դա միջազգային կառույցներ են, որտեղ միջազգային հանրության հետաքրքրությունները կան, որպեսզի Հայաստանը ակնարկի, որ նմանատիպ մտադրություն ունի ընդհանրապես։ Եվ այստեղ իրենց քարոշչությունը ուղված է մի ուղությամբ՝ ներկայացնելով Հայաստանին որպես ագրեսոր, հնարավորություն տալ վաղը, այդ լեյտմոտիվը օգտագործելով, իրենց ագրեսիվ քայլեր անել։ Եվ իհարկե ես նորից պետք է նշեմ հպարտության, որ մեր զինված ուժերը իրենց ամենաբարձր մակարդակի վրա էին, ևս մեկ անգամ ապացուցելով, որ սկսված Ղարաբաղյան շարժման օրերից ես շատ լավ հիշում եմ, երբ որ 90-ականների սկզբին դեսպան էի եվրոպական շատ երկրներում, ներառյալ ՆԱՏՕ-ում, Եվրոմիությունում միաժամանակ, այն ժամանակ զրույցներ կան և շատ դիվանագետներ ինձ ասում էին, պրոֆեսիոնալ դիվանագետներ, ռազմական մասնագետներ, որ ձեր այս պայքարը իզուր է, դուք փոքր երկիր եք, բանակ չունեք, Ադրբեջանը հսկայական բանակ ունի, աջակցություն ունի հարևան երկրից, և այլն, և այլն։ Նույն մարդիկ մի քանի տարի անց ինձ ասում էին, որ Հայաստանը ունի Անդրկովկասի ամենահզոր բանակը։ Ես հիմա ուզում եմ նորից հիշեցնել, և այս վերջի դեպքերը ցույց տվեցին, որ Հայաստանը ունի Անդրկովկասի ամենահզոր բանակը, և այդ բանակին հաղթել հնարավոր չէ, որտև բանակը ոչ միայն զենքն է, կարգապահությունն է, պատրաստակամությունն է, այլ նաև ոգին է, և այդ ոգին որևէ մեկը չունի։ Այնպես որ ինձ համար մեծ ուրախություն էր, որ մարդիկ, ովքեր որ կասկածներ ունեին հայոց բանակի հանդեպ, այդ կասկածները պետք է փարատված լինեն, և բարեկամները, և ոչ բարեկամները։ Սակայն ինձ անհանգստացում էր նաև մեկ ուրիշ կատեգորիկ ձևսխալքարոշական ելույթներ, որտեղ պետական ապարատից ադրբեջանական հնչեցին ելույթներ վախեցնելու համար Հայաստանին, որը կարող է ատոմակայանը ռմբակոծեն։ Սա ինձ թվում է ընդհանրապես որևէ նորմով միջազգային անթույլատրելի։ Ես տարիներ եղել եմ համաշխարհային էներգետիկ անվտանգության հանձնաժողովի անդամ և նախագահ, այդ հանձնաժողովում այսպիսի հայտարարությունը համարվում էին որպես միջուկային տերորիզմի կոչեր։ Եվ ես կարծում եմ, մարդիկ այդպիսի կոչեր անունները շատ լավ պետք է հասկանան, որ խոսքը գնալու է ռեգիոնալ, այդ մեծ հիմարությունը լինելու է մեծ ողբերգություն բոլորի համար, և ոչ միայն Հայաստանը, այսինքն նոր Չեռնոբիլը լինելու է։ Եվ կատեգորիկ ձևով միջազգային հանրությունը պետք է հայտարարություններ արվեն, որպեսզի նմանատիպ անպատասխանատու հայտարարությունները չշարունակվեն։ միաժամանակ նաև և Ադրբեջանի, և նաև Թուրքիայի ռազմաշունչ հայտարարությունները նույնպես անընդունելի են։ Թուրքերը չպետք է մոռանան, որ իրենց հայրենի պետությունն է հեղինակ եղել 105 տարվա առաջվա մեծ եղեռնի։ Հետևաբար
ցանկացած նման հայտարարություն կոչ է վերադառնալ 105 տարվա առաջվա պատմությանը, որը անթույլատրելի է ոչ միայն մեզ համար, մեր ժողովրդի համար, ընդհանրապես ողջ մարդկության համար։ Այնպես որ այո, դժվար օրեր են, բայց այս դժվար օրերին մեր ժողովուրդը մի անգամ էլ ցույց տվեց այս նոր տավուշում, որ ամուր կանգնած է մեր ոտքերին, եւ ուզում եմ այս առիթը նորից օգտագործել, ասել, որ վարչապետ այդ բոլոր ուղություններով Հանրապետության նախագահ եւ նախագահի ինստիտուտը եւ նախագահի բարեկամները պատրաստ են լինելու աջակցել կառավարությանը, որպեսզի հաղթահարեն դժվարությունները։